Հանրապետության ներդրում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Երրորդ մաս 138 երրորդ հարց։ Քվեարկություն։ Քվեարկեք, հետո վարման կարգի համար հարց ասեք։ Ուրեմ կողմ 89-ը Լավ, նորից են քվեարկում, դնում եմ քվեարկության, խնդրում եմ նախապատրաստել քվեարկության, քվեարկություն նորից, կողմ 98 դեմ 9 ձեռնպահ 5 այժմ ովքեր ցանկանում են խնդրում եմ խոսալ հլը մի րոպե էլի մի վարկյան բոլորը կխոսեք հլը պարոն Հովանիսյան դե խնդրում մի վարկյան հլը գյացա Քվեարկությանից առաջ հետո, քվեարկությունից հետո սկանակարգի վարման կարգով ով ախոսում, վայ Հովանիսյան։ Լավ, լավ, մի րոպե, քվեարկությունը ավարտված է, շարունակում ենք։ Ով է ուզում վարման կարգով խոսել։ Չկա վարման կարգով խոսացող։ Հայան Բագրատյան վարման կարգի վերաբերյալ, համեցեք պարոն Բագրատյան։ Պարոն Բագրատյան, համեցեք։ Ես ուզում եմ պատասխանել Վարան Բաղդասարյանին Հրազդանի ցեմենտի հետ կապված, որ նա հայտարարեց անուն չտալով իհարկե, որ մենք այստեղի փսխալ բաներ ենք ասել։ Եթե ձեզ պետք էր ցեմենտը վաճառել, ապա պարտքերը դու կարող եք չնշել նրա բալանսի մեջ, ընդամենը դա, եթե պետք չէ այստեղ ապակող նշվել ազգային ժողովը։ Լևոն Զրատ, մի օպե, պարոն Զրատյան, կտամ։ Պարոն Այվազյան, մի տևեք պրովոկացիաների հանգիստ, ով որ ուզում է խոսի վարման կարգով տալիս ենք, Լևոն Զրաբյան, համեցեք պարոն Զրաբյան։ Ուրեմն միայն այն փաստը, որ ընդրական օրենսգրքի այս քվեարկությունը տեղի ունեցավ կառնակարգի մասին օրենքի կոպտագույն խախտումներով, որ թույլ չտրվեց վարման կարգով խոսեն մարդիկ, միգուցե ինչ-որ կուսակցություններ կան, ես տեղեկություն ունեի, որ 20 րոպեվա ընդմիջում էին վերցնում, պաստորեն կառնակարգի մասին օրենքի բոլոր պահանջները խախտվել են, եւ արդեն միայն սա ցույց է տալիս, որ այս քվեարկությունը դուք արդեն շատ վատ բան եք դնում այս ընտրական օրենսգրքի հիմքում, սա արդեն լեգիտիմ օրենք չի կարող համարվել, եթե այսպես եք վարվում, տալական պահանջները խախտում եք, ոնց կարելի նման բան անել, ինչ եք հենց սկզբից ռումբ դնում այս ընտրական օրենսգրքի տակ, սա խայտառակություն է, հայ ազգային կոնգրեսը բնականաբար դեմ է քվեարկել, բայց այդ ձեր գործողությունները իսկապես չեն նպաստում կոնսենսուսի ձևավորմանը։ Վարման կարգով Հերմինե Նաղդալյան։ Պարոն Զորաբյան, 20 րոպե ընդմիջում վերցնելու ձեր իրավունքը վարման կարգի հետ բացարձակապես կապ չունի։ Դուք դա և ձեզանից որևէ մեկը կարող էին ուզած ժամանակ դա վերցնել։
դրա մասին որևէ բան չի խոսվել եւ ոչ մեկը նման առաջարկով հանդես չի եկել։ Ինչ վերաբերում է վարման կարգին, ապա կանոնակարգը բոլորի ձեռքերում է, վերցրեք եւ կարդացեք համապատասխան հոդվածը, 56 հոդվածի առաջին կետը, որը ասում է, որ քվեարկությունից առաջ եւ հետո կարող եք վարման կարգով ելույթ ունենալ։ Քվեարկությունից հետո ձեզ տվել են բոլորիդ վարման կարգով արտահայտվելու հնարավորություն։ Որևէ կանոնակարգի խախտում, խայտառակություն կամ ռումբ էստեղ բացարձակապես գոյություն չունի։ Շնորհակալություն, մի րոպե, հա, պարոն Ուրիխանյան, կտամ։ Ուրեմն ես խնդրում եմ, Պտիկին Բիշայան, բոլորիդ խոսելու հնարավորություն կտամ։ Նախ բոլորիս կոչ եմ անում, հանդարտվենք, հանգիստ մեկս մյուսին հարգենք։ Բոլորիդ խոսելու ենք, բոլորիդ լսելու ենք։ Կա օրենք, ստեղ ես խնդրում եմ իմ գործընկերները, երբ որ խոսում եք, մտածեք, նոր ասեք, ինչ խախտում, 98 հոգի օրը ցերեկով տեսախցիկների առջև կողմեն քվյարկել, կարկնում եմ, 98 հոգի օրը ցերեկով տեսախցիկների առջև կողմեն քվյարկել, ով ուզելա դեմա քվյարկել, ով ուզեցելա կողմա քվյարկել, ով ուզեցելա բոյկոտելա, ինչ խախտում, ես ինչ խաբար եմ, ես չեմ հասկանում, 98 կողմա եղել, Տիկին Բիշայան, իսկ հիմա համեցեք։ Տիկին Նախդալյան, մարդը սխալական է, եւ եթե Գալուստ Սահակյանը սխալ թույլ տվեց, ինչի մասին շատ լավ գիտեք դուք, Էդիկը Շարմազանը, բոլորս տեսանք, մարդը սխալական է, եւ եթե սխալ թույլ տվեց, դա չի նշանակում, բոլորը պետք է լծվեք այդ սխալը արդարացնելու, անգամ այս պահին շատ ճիշտ է, որ այս օրենքը, սահմանադրական օրենքը խախտումով չեմ դրել, ինչն էր խանգարում, բան Գալուստ Գրիգորիչին ասեք, որ կարգը այնպես է, որ քվեարկությունից առաջ նույնպես մարդիկ իրավունք ունեն խոսելու, 4 տարի աշխատում ենք չէդ ռեժիմով, ինքներդ էլ գիտեք, որ քվեարկությունից առաջ մարդիկ կոչով են դիմում, եւ այդ կոչի արդյունքում մեր ժողական, դրական կարող են քվեարկության արդյունքները փոխվել, վերջինաշով դա օրենքն է, որ մարդը կարող է քվեարկությունից առաջ, խմբակցությունը քվեարկությունից առաջ կոչով դիմել պատգամավորներին, այս իրավունքն է խախտվել, եւ ոչինչ խախտվել է, կրկնում եմ, այդ նորմալն է, որ խախտվել է, բայց խախտումը արդարացնել եւ դանդիճ այդ հակադրվել, որ այդ խախտումը ճիշտ եղել, ձեր դուք էլ հիմա հաջորդ խախտումն եք անում, այդպես չի կարելի, վերջինաշով եթե օրենսդիր մարմին է, պեդանտություն կա դրա մեջ, ճիշտ է պեդանտություն անել օրենքի տառը պահելու համար, մի շարունակեք այդ մեթոդ։ Պարոն Մանուկյան, անկեղծ ասած ես չեմ կարծում, որ դուք այն կարծիքին եք, որ եթե այս վարման կարգով ելույթները հնչեին, դրանից իսկապես քվեարկության արդյունքը այլեր լինելու։ Ես կարծում եմ, որ բոլորդ այս դահլիճում շատ էլ վստահ եք, որ մենք ունենք հստակ քվեարկության արդյունք, եւ այդ քվեարկության արդյունքը որևէ պարագաներում այլ չեր լինելու, քան թե այն ինչ եղավ։ Ինչ վերաբերում է խախտումին, պարոն Մանուկյան, իսկապես ցավում եմ, որ հոդվածը վարման կարգի վերաբերյալ իսկ սկզբից մինչև վերջ չեք կարդացել, ոչ թե դուք միայն, այլ ընդհանրապես ամբողջ խորհրդարանը, որովհետև շատերը կարծում են, որ վարման կարգի վերաբերյալ հոդվածը կոչերի համար է, բայց եւ այդպես այդ ավանդույթը ձևավորվել է, բայց եթե հիմա հոդվածը մանրամասն կարդակ կտեսնեք, որ այդ հոդվածը կոչեր անելու համար չէ, կան մի շարք կետեր, որոնց դեպքում վարման կարգով մարդը ելույթի իրավունք ունի, բայց ոչ կոչ անելու համար, կոչերի համար, ֆրակցիայի կարծիքները արտահայտելու համար, ձեր վերջնական դիրքորոշումները արտահայտելու համար եղել են ֆրակցիայի կարծիքները, ֆրակցիայի ելույթները, որոնք ժամանակով ավելի շատ են, քան մյուս ելույթները, եւ նախատեսված են նրա համար, որ ֆրակցիան իր վերջնական կարծիքը քվեարկությունից առաջ հայտնի, այնպես որ այստեղ Գալուստ Սահակյանը որևէ խախտում չի արել, եւ պարզապես կամ ընտրական ոչ թե քվեարկությունից առաջ է ձայները տվել վարման կարգով ելույթ ունենալու համար, այլ հետո, պատկերացնելով, որ առաջ տալու դեպքում ինչի էր վերածվելու այս քվեարկությունը, մենք նորմալ կարգով շատ հստակ քվեարկությունը կատարել ենք, որևէ խնդիր դրա մեջ չկա, պարզապես հարգելի գործընկերներ, պետք է կարողանալ համակերպել աշխատանքի եւ աշխատանքի արդյունքի հետ, 3-1 այլ ձևով ստացվեց քվեարկությունը, որևէ մեկը ոչինչ չասաց, այսօր այլ ձևով ձեր սրտով չէր, ուրեմն դուք էլ պիտի կարողանաք, պետք է կարողանալ հարմարվել աշխատանքի արդյունքի հետ, Զարուհի Փոստանջան, հետո Հրանտ Բագրատյան, հետո Գագիկ Մելիքյան, երկու անգամ պետք է ուզեմ վարման կարգով, այնպես որ երկու անգամ ինձ կտա,
Նախ տիկին Նախդալյան, դուք արդեն վաստակել եք այդ անվանումը, կներեք, որ պետք է ասեմ, որ կրուցիտ մի եղեք։ Իշնասած չեմ ներում, մի ասեմ։ Չէ, ներեք, որովհետև այդ անվանումը ես չեմ ձեզ տվել, այդ անվանումը ուղղակի պատտվում է ամբողջ համացանցով։ Դուք ունեցել եք դիտավորություն, այո, թույլ չտալու, որպեսզի մենք կարողանանք վարման կարգով արտահայտվել, քանի որ ունեք մտավախություն, որ մենք կվերցնենք ընդմիջում, և դուք չեք կարող բերման ենթարկել ձեր այդ զանգվածին, որը այս պայդրությամբ արդեն այստեղ չի, փախել են բոլորը։ Երկրորդը, ինչ վերաբերվում է Սերժ Սարգսյանին, այդ ես չեմ ասել, որ Կազանյում ես պատրաստ էի ստորագրել հողեր հանցնելու վերաբերյալ փաստաթուղթ, այդ ես չեմ ասել, որ 80-ական թվականների զենքով ենք մենք կռվում, այդ ես չեմ ասել, որ 2007 թվականի ազգային անվտանգության հայեցակարգն է գործում, այդ ես չեմ ասել, որ պատրաստվում եմ այս անել կամ այն անել 200 միլիոնի։ Տիկին Զարոհի ջան, այն ամենը, ինչ դուք հիմա ասում եք, էլի վարման կարգի հետ ոչ մի կապ չունի։ Ով ինչ ասել է մեր երկրում, որովհետև իր խոսքերից չի հրաժարվում։ Ով ինչ ասել է, իր ասածները գիտի, իր ասածների պատասխանները կարող է տալ։ Դուք կարող եք խոսել վարման կարգի վերաբերյալ, հերթական անգամ խոսեցիք ինչի մասին ուզում եք և փորձեցիք մարդկանց վիրավորել։ Այստեղ զանգված չկա, այստեղ մարդիկ են, այստեղ պատգամավորներ են, ներկա են եղել և շուրջ 100 ձայնով, 98 ձայնով քվեարկել են։ Ինչի մասին եք խոսում։ Հիմա ինչի՞ է պետք տակից, գլխից ամեն ինչի մասին խոսել ու մարդկանց վիրավորել։ Ձեր ելույթի ժամանակ էլ եք այդպես արել։ Հրանտ Բագրատյան, համեցեք։ Հեղինե Բիշարյանի խոսափողը միացրեք։ Նորակալություն, պարոն Շարմազանը, ոգևորության համար։ Ես ասեմ ձեզ, հարգելի գործընկերներ, տեղի ունեցել, այո, ընտրական օրենսգրքի ներողություն, կանոնակարգի խախտում, տիկին Նախդալյան, բոլորս գիտենք ուրեմն այդ հոդվացի տեղը և կարդացել ենք, և մեր առաջարկն էր, որպեսի քվեարկությունից առաջ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր կողմնորոշման մասին բացաձայն էր, և դա մեր իրավունքն էր, և պարտավոր էք բոլոր քաղաքական ուժերին տալ հնարավորություն իրենց ուրեմն տեսակետի և մոտեցման մասին ասելու։ Դրա համար, քանի որ մենք չկարողացանք արտահայտել այն, ինչ ուզում ենք, մենք ուղղակի չմասնակցեցինք, բայց ազգային ժողովի մակարդակով նման պարտադրանքով անցկացնել ընտրական օրենսգիրքը, սա նշանակում է, որ ունենալու է շատ ծանր հետևանքներ։ Այստեղ ստրկական միջավայր չէ, այստեղ գոյություն ունեն տարբեր քաղաքական ուժեր, և դուք պարտավոր եք լսելու, ձայն տալու և հետո քվեարկություն կազմակերպելու, ոչ մեկը դրան դեմ չէր։ Սիրելի Տիկին Բիշարյան, ես ձեզ ասեմ, որ դուք բոլորդ ելույթներով հանդես եկաք, իսկ վերջին բոլոր խմբակցությունները ներկայացրել են իրենց կարծիքները։ Եթե դուք վարման կարգի մասին կետը շատ լավ կարդացել եք, ինչպես ասում եք, ապա վարման կարգի մասին կետը բոլորովին մեր համար չի, որ դուք ձեր կարծիքը հայտնեք քվեարկության մասին, դրա համար կա ձեր ֆրակցիայի ելույթը։ Վարման կարգի համար դուք կարող եք խոսել, եթե ձեր անունը տված է, եթե կա ինչ-որ խնդիր, վարման կարգի վերաբերել առաջարկ, ձեր քվեարկության մասին ձեր կարծիքը արտահայտելու համար կա ձեր ֆրակցիայի ելույթը, և վարման կարգը դրա հետ ոչ մի կապ չունի, պետք չի ոչ մեզ նոր բաներ սովորացնել, ոչ էլ նոր խախտումներ մատնացույցանել, այստեղ շատ նորմալ կերպով կանոնակարգը պահպանվել է, ասելիք ունեք, կարող եք հիմա ասել։ Ասում ասեք։ Շնորհակալություն։ Հարգելի Տիկին Նախդալյան, այո, ելնելով կանոնակարգ օրենքից, մենք լսելով հիմնական զեկուցողին և որոշակի հարցեր, որոնք արտահայտված մնացին մեզ համար քվեարկությունը կազմակերպելուց առաջ խմբակցության որոշումը կայացնելու համար, մենք ուսի և ուզում ենք, որպիսի հնչեցնենք մեր այն տեսակետն ու մոտեցումը, որը շատ ավելի կարուցողական էր, քան ի տարբերություն որոշ անձնական դաշտում պատերազմ հայտարարվածների, մենք ցանկանում ենք, որպիսի մեր տեսակետը մեկ անգամ ևս հնչեցնելու, լսելու, մինչև քվեարկումը, մոտեցումը հիմնական զեկուցողի։ Այնպես որ այո, մենք ունեինք առաջարկություն, ունեինք առարկություն, դրա համար էլ մենք վարման կարգով ձայնն ենք խնդրում։ Քանի որ այստեղ ավելի շատ ուսուցողական այսպես պրոցես է, կարծես չգիտեմ, 4-րդ դասարանում լինենք, ավելի շատ,
քան մեկս մյուսին մոտեցումը ճիշտ ցուցաբերելու։ Էնպես որ դուք սխալարեցիք, դուք խախտեցիք կանոնակարգը եւ սիրելի իմ շատ տիկին Բիշարյան, ես ձեզ ասեմ, որ մենք ձեզանից բոլորովին նեղացած չենք, որ դուք չեք քվեարկել, բայց եթե դուք շատ ուզում եք ձեր կարծիքը, ապա ես ձեզ համար ընթերցեմ վարման կարգի վերաբերյալ։ Դուք կարող եք արտահայտվել նիստի վարման կարգի վերաբերյալ, հանդես գալ արդյունքները լուսատախտակի վրա վերականգնելու մասին առաջարկությամբ, հերքել ձեր անձի վերաբերյալ արված արտահայտությունը և այլ սույն օրենքի 70 հոդվածով նախատեսված դեպքերը։ Այստեղ վարման կարգի վերաբերյալ հոդվածում որևէ բան չկա, ոչ 20 րոպեանոց ձեր ընդմիջման, ոչ ձեր ֆրակցիայի համար ևս մեկ անգամ կարծիքները համատեղել, իմի բերել և նոր հանդես գալու հնարավորության։ Սրա համար վարման կարգը չի, սրա համար ուրիշ ռեժիմ կա և 4-րդ, 5-րդ և այլ դասարանցիների համար պատրաստ եմ ևս մեկ անգամ սա ընթերցելու, բայց դուք դա ինքներդ էլ կարող եք անել։ Ուրիշ, համեցեք, Հովհաննես Մարգարյան։ Շնորհակալություն, նախ գիտեք ինչ, ես չեմ ուզում էլ իջեցնենք այն պլանքան, որը գոյություն ունի, հստակ էր, որ Հովհաննես Մարգարյան անուն տրվեց, հստակ էր, որ վարման կարգով պահանջեցինք, Դավիթ Հարությունյանը տվեց իմ անունը, ես վարման կարգով պահանջեցի, ցայն չտրվեց, բայց ինչի պահանջեցի, որպեսի ասեի, որ Դավիթ Հարությունյանի կողմից առաջարկ եղավ, որ կուսակցությունների մասին օրենքը այն, որ նշված է, հանում ենք, քրեական օրենսգրքի հետ կապված առաջարկ չեղավ, փաթեթ է, իմ մեր առաջարկը ամփոփման հետ կապված ասեց ընդունելի է, որ ընդրադարձ, այս կարևորագույն հարցերի հետ մեկտեղ, այսօր մենք ցույց տվինք, որ կանոնակարգը խախտվեց, ինչը խախտվեց, խնդրեմ փաթեթը, Հատետով 8 օրենքի նախագիծ է, ընդրական օրենսգիրքը ընդհանուր նախագիծ է, իսկ կից փաթեթը որևէ հիմնավորում չունի, որևէ տեղեկանք չկա, թե որ հոդվածների մասին է խոսքը, սա կանոնակարգի լուրջ խախտում է, և եսօր մենք ուզում ենք առաջարկել, որ առանձնացնենք քվեարկությունից, առանցին քննարկենք, թե ինչ է լինելու փաթեթի ճակատագիրը, որը ցավոք սրտից է։ Խոսրով Արությունյան համեց։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկեի հիմա կենտրոնանանք ավելի շատ ընտրության, այսինքն մեր քվեարկության քաղաքական արդյունքների վրա։ Համոզված եմ, որ եթե նույնիսկ վարման կարգի վերաբերյալ ձայն տրվեր և վերցնեինք 20 րոպեվա ընդմիջում, մեծ իմաստով քվեարկության արդյունքների մեջ էական փոփոխություններ չէին կարող լինել։ Հետաբար ուստի իմ հորդորը ձեզ, իմ գործընկերներ, եկեք իրավիճակը ավելի շատ չխթացնենք, քաղաքական լուրջ երանգավորումներ չտանք, փորձենք առաջնորդել այն թեզով, որ ինչեցրեց հիմնական զեկուցողը, այն է, կան առաջարկներ, առաջարկությունների հեղինակների կողմից ինչեցրած, որոնք պատրաստ է աշխատանքային խումբը ընդունել։ Եկեք կենտրոնանք ավելի կառուցողական հարաբերությունները, սա անկասկած ընտրական օրենսգրքի ապագայի հետ կապված անհամատ ավելի մեծ ներուժ էր մեր պարունակում, քանզի եթե հիմա փորձենք ընտրական կանոնակարգի, ազգային ժողովի կանոնակարգի վերաբերյալ բանավիճեր տարածենք, իմ խորհուրդը, ուղղակի իմ հորդորը, խնդրանքս ավելի շուտ։ Շնորհակալ եմ։ Արամ Մանուկյան, համեցեք, պարոն Մանուկյան։